Հիմա ասում եմ, եկեք խմբեր կազմենք, ամեն օր ասում եմ, տանենք ցույց տանք ինչ սպառազինություն ենք ձեռք բերել, լսել եք, չէ՞։ Գիտեք ինձ ինչ է հիշեցնում։ Երբ որ 19 թվականին Նիկոլ Փաշինյանը Դավիթ Տոնոյանի հետ նստել էր Սու-30-ի ղեկին, սելֆիներ էին անում, ասում էին՝ «Ժողովուրդ ջան, դուք փրկված եք այլևս, դուք պաշտպանված եք»։ Տեսել ենք ձեր, հետո պարզվեց հրթիռ չունեն, չէ՞։ Փաստ է այս։ Արայիկ Հարությունյանը, Արցախի նախագահը, հանրային հեռուստաընկերության եթերը ստիպեցին հայտարարեց, որ մինչև հիմա Արցախի օդը երբեք պաշտպանված չի եղել, այդ նախկինները եւ այլ եւ այլ, այսօրվանից այլևս Արցախի օդը պաշտպանված է։ Պատերազմը սկսելու առաջին օրը տեսանք, որ ոչ մի պաշտպանված չի, այլ չգիտեմ ինչ է։